Ժողովուրդ ջան, նկատել եք, որ մենք երկար ժամանակ է չենք ընտրում պատգամավորներին, չենք ընտրում հանրապետության նախագահին, չենք ընտրում համայնքների ղեկավարներին, չենք ընտրում վարչապետին, չենք ընտրում համայնքներում ավագանիներին։ Ինչ նկատի ես ունեմ։ Ժամանակ կար, որ մենք գնում էինք ընտրական տեղամաս եւ մեր ընտրատարածքի պատգամավորների միջեւ եղած մրցակցության արդյունքում ընտրում էինք պատգամավորի։ Տվյալ պատգամավորը պատասխանատվություն էր կրում տվյալ ընտրական տարածքի համար եւ տվյալ ընտրական տարածքի ժողովրդին ներկայացնում էր Հայաստանի Հանրապետության օրենսդիր մարմին ազգային ժողովում։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները անցնում են 100% համամասնական ընտրակարգով։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել։ Օրինակ, ես 2012 թվականին ընտրվել եմ Վանաձորի թիվ 30 ընտրատարածքից։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը բաղկացած էր 131 պատգամավորներից։ 131 պատգամավորներից 90-ը ընտրվում էին կուսակցական ցուցակներով, այսինքն այն մեզ հայտնի այսօրվա համամասնական ընտրակարգով։ Սակայն հանրապետության ամբողջ տարածքը բաժանված էր 41 ընտրական տարածքներով եւ այդ 41 ընտրական տարածքներից ընտրվում էին մեկական, մեկ մանդատ ունեցող պատգամավորներ, ովքեր էլի ներկայացնում էին հանրապետության ժողովրդին։ Հետո փոխվեց ընտրական օրենսդրությունը եւ մենք ունենք հիմա 100% համամասնական ընտրակարգ։ Մենք, ժողովուրդը, չգիտի, թե ինչպես են կուսակցությունները ձևավորում իրենց ընտրական ցուցակները։ Հիմա սկսում ենք իմանալ, այսինքն ցույց են տալիս, թե ոնց են ձևավորում։ Օրինակ, Լուսավոր Հայաստան կուսակցությունում կառավարման խորհուրդն է միշտ ձևավորել մինչև համագումարները։ Հետո նոր օրենքը փոխվել է, հիմա համագումարով է լինելու։ ՔՊ-ն հիմա ցույց է տալիս, որ համագումարից առաջ ներքին ընտրարշավ է իրականացնում, ինքն իր կուսակցության ներսում որոշում է, թե ովքեր են լինելու պատգամավոր։ Շատ լավ, ժողովրդավարական, ներքին ժողովրդավարական պրոցես է։ Եղավ, օքեյ։ Ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ընտրում են իրենց պատգամավորներին ուղիղ, որ իրենց ներկայացնի խորհրդարանում։ Ոչ։ Օրինակ Մեծ Բրիտանիայում ժողովուրդը ընտրում են պատգամավորներին, ովքեր ներկայացնում են իրենց Մեծ Բրիտանիայի պարլամենտում։ Միացյալ Նահանգներում, Կոնգրեսում եւ Սենատում կոնգրեսմենները, սենատորները բոլորը ընտրվում են ուղղակի ընտրական կարգով, այսինքն ուղիղ քաղաքացու կողմից ընտրվում են եւ քաղաքացին գիտի ով է իրա կոնգրեսմենը, քաղաքացին գիտի ով է իրա սենատորը։ Հիմա եկեք գնանք Վանաձոր, Գյումրի, Չարենցավան, Աբովյան, ցանկացած համայնք, Կապան, ասենք ով է ձեր պատգամավորը։ Ես իմ ով է։ Ով է ձեր պատգամավորը։ Չգիտենք, ես իմ ով է։ Ով է ձեր հանրապետության նախագահը։ Դե ասենք շատերը, օրինակ, ըստ հարցումների շատերը չգիտեն ով է։ Բայց ես ինչ եմ ուզում ասել, սիրելի հայրենակիցներ։ 15 թվականի սահմանադրական փոփոխությունների արդյունքում Հայաստանի Հանրապետությունում քաղաքացին սկսել է չձևավորել պետական իշխանությունը կամ ձևավորել միջնորդավորված, որը այն է, որ դուք ինքներդ, ես, մենք բոլորս, մենք չենք կարող գնալ եւ որոշել ով է մեր պատգամավորը։ Որովհետեւ մենք պետքա գնանք, ընտրենք կուսակցական ցուցակներ, այս կուսակցական ցուցակներից որ մարդիկ դառնան պատգամավոր, հետո ինչ որ մարդիկ կարող է մանդատները վայր դնեն, որ հետևից մանդատներով գան մարդիկ առաջ եւ նրանք մանդատներ վերցնեն, եւ ընտրությունների ժամանակ, երբ որ մենք նայում ենք այդ ցանկին, որևէ կոնֆիգուրացիայով չենք կարող պատկերացնել, որ այդ մարդը, որ ինչ որ կուսակցության 48-րդ համարում ա եղել, կարա վաղը մյուս օրը մանդատակիր պատգամավոր լինի ու մի հատ այնպիսի բան, որ բոլորս խայտառակվենք։ Բայց գնանք էլի առաջ։ Հանրապետության նախագահին։ Հանրապետության նախագահին ժամանակին մենք ընտրում էինք ուղղակի ընտրությունների միջոցով։ Ուղիղ գնում էինք ընտրական տեղամաս, ընտրում էինք նախագահ, ասենք նախագահի թեկնածուներ կային, մեկին ընտրում էինք նախագահ, այդ մեկը ընտրում էր նախագահ կամ չէր ընտրվում։ Հիմնականում կեղծում էին։ Բայց ժողովուրդ ջան, այսօր հանրապետության նախագահին ընտրում են պատգամավորները խորհրդարանում։ Այն պատգամավորներն են ընտրում, ում մենք չենք ընտրել։ Այսինքն այն պատգամավորները, ում մենք որ չենք ընտրել, նրանք ընտրում են հանրապետության նախագահին։ Հանրապետության վարչապետը։ Ըստ մեր սահմանադրության, եթե կայուն մեծամասնություն մի ուժը ստանում է խորհրդարանում, ավտոմատիկ կերպով նրա առաջին համարը դառնում է հանրապետության վարչապետ։ Անգամ պատգամավորները խորհրդարանում չեն քվեարկում ընտրեն վարչապետ։ Այսինքն 18 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ վարչապետ չի ընտրվել պարլամենտում, ավտոմատ է եղել, որովհետև այնքան ձայն է տարել քաղաքական մեծամասնությունը, որ ընտրություն, քվեարկություն չկա։ 21 թվականին նույնպես խորհրդարանում պատգամավորները չեն ընտրել վարչապետ, որովհետև այնքան ձայն է ստացել, կներեք, իշխող ուժը, որ էլի չեն ընտրել։ Հիմա ինչ եմ ուզում մենք իրար հետ քննարկենք, սիրելի հայրենակիցներ։ Հիմա նախընտրական շրջան է, ինչ որ ուժեր կան, չես բաներ են ասում, մենք կգանք սենց կանենք, մենք կգանք նենց կանենք, մենք կգանք էս կանենք, են կանենք։ Այս սահմանադրության դեմ մենք պայքարել ենք, ես մեր կուսակցությունը, որ կոնկրետ խոսանք, էլի, 15 թվականին անդադար լոբինգ ենք արել, որ այս սահմանադրությունը պետքա փոխվի։ Երեք սահմանադրական խորհուրդներ կամ բարեփոխումների հանձնաժողովներ են ձևավորել, հիմա երրորդն է գործում, էլի այս խնդիրները չեն հասցեագրվում եւ չեն հասցեագրվել, որովհետեւ սրանք օրակարգում չկան, սրանք կմերժեն, որ ներկայացվեն այդ օրակարգում։ Եվ անիմաստ է անգամ սրանք ներկայացնել այդ օրակարգում։ Ուղղակի այնտեղ ինչ որ կոսմետիկ բաներ են ուզում փոխեն, բայց հիմնական բանն այն է, որ Ալիևն ասել է՝ գնացեք ձեր սահմանադրության պրեամբուլան փոխեք, գնացեք։ Հիմա ես ուզում եմ ձեզ ինչ ասել, ժողովուրդ ջան։ Ինձ հարցնում են ձեր տեսլականը որն է, ձեր գաղափարը որն է, ինչ եք մտածում անել, ես ասում եմ ձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք վերից վար փոխելու ենք այս համակարգը։ Մենք ուզում ենք, որ քաղաքացին ուղիղ ընտրի իր ավագանու անդամներին։ Ավագանին առաջի օղակն է համայնքներում։ Տեսեք, մենք ունեցել ենք 931 համայնք, 931 գյուղապետ, քաղաքապետ, համայնքի ավագանի, բան։ Հիմա խոշորացվել է, 71-ն են, մեծ խոշոր համայնքներ են։ Հիմա այդ մեծ խոշոր համայնքներում, որ 71-ն են դարձել, ես կարծում եմ, որ ժողովուրդ ջան, պետքա մարդիկ կոնկրետ կարողանան ընտրել իրանց համայնքի ղեկավարին ու այդ մարդուց պահանջել կոնկրետ բաներ։ Ոչ թե Երևանից գան քաղաքական ուժեր, ինչ-որ թղթեր տան, ասենք, բան գտնեն մեկին, որ լավ շատ բարեկամներ ունի, ասեն՝ մեր թղթերը տանք, դու առաջադրվի։ Հետո այդ կուսակցությունը գալիս Երևան, ասում է՝ մենք էս ինչ համայնքում սենց բան, մենք այնտեղ կառավարող ուժ ենք։ Ա դուք ով եք, որ այնտեղ կառավարող ուժ լինեք։ Դուք ուղղակի ձեր թղթերը տվել եք ինչ որ մարդկանց, ինչ որ գերդաստանի, որոնց այդ գերդաստանի ներկայացուցիչը, ասենք, շատ ձևի ձեր թղթերը վերցրել, ձեր կուսակցության հետ կապ ունի, ձեր գաղափարների հետ կապ ունի, չունի։ Այդ խաբկանքը, այդ սուտը, այդ կեղծիքը պետքա քանդել, փոխել։ Ես դա առաջարկում եմ, որ մենք դա անելու ենք։ Հիմա հաջորդը։ Հանրապետության նախագահ։ Ինչ անեմ, ինչ բանի այդ մարդն չի մարա։ Ինչի կա, եթե կա, ասենք, պետք է այս հարցը, այս հարցին անդրադառնալ։ Մեծ հանրապետության նախագահի պաշտոն պետք է, թե պետք չի։ Եթե պետք է, այն պետք է այս ձևի լիազորություններով, թե ինչ լիազորություններով։ Դե մեզ այս նախագահը խայտառակ չի, ասա, անդադար մեզ խայտառակում է, այս արձագանքել ենք։ Բայց այս հարցերը մենք հասցեագրում, մենք վերից վար ուզում ենք փոխենք այս համակարգը։ Մենք ուզում ենք քաղաքացուն բերել դնել իշխանության ձևավորման կենտրոնում։ Ոչ թե դուք ընտրությունից ընտրություն ինչ որ մարդիկ գնան, նոր կուսակցություններ գրանցեն, կամ ինչ որ թղթեր գնեն, բան անեն, մտնեն պրոցեսների մեջ, գան ընտրությունները վերջանա, գնան իրաց տներով։ Վերջանա։ Չկա քաղաքական պատասխանատվություն, չկա պատասխանատու մարդ, ոչ մեկ չկա։ Բացեք 21 թվի ընտրությունների մասնակից ուժերին։ Տեսեք 5 տարվա մեջ մի բան ասել են, մի բան, մի հարցի վերաբերել, մի բան արել են, չէ, չկան։ Հիմա նորից հեսա կգան, բայց մեր նորերը կգան, էլի կգան, սաղ կգան։ Բայց սահմանադրաիրավական տեսանկյունից ես որպես սահմանադրական իրավունքի մասնագետ ես ուզում եմ ձեզ ասել, որ ընտրությունների ժամկետներն էլ է պրոբլեմ։ Նայեք, ժամանակին Հայաստանի Հանրապետությունում մենք 4 տարին մեկ ձևավորում էինք ազգային ժողով։ Հիմա 5 տարին մեկ ենք ձևավորում ազգային ժողով։ Մենք 3 տարին մեկ ընտրում էինք մեր համայնքի ղեկավարներին, քաղաքապետ, գյուղապետ, 3 տարին մեկ էր։ Հիմա 5 տարին մեկ է, ժողովուրդ։ Ինչքան ժամկետը հեռուացված է, այնքան քիչ ժողովրդավարություն է։ Այնքան քաղաքացին քիչ ունի հնարավորություն իր քվեարկությամբ ձևավորել իշխանություն, մասնակցել իշխանության ձևավորման գործընթացին, մասնակցել որոշումների կայացման գործընթացին։ Եվ ահա դրա համար կարևոր է, որ ընտրությունների ժամկետները նվազեցվեն, սա մեկ։ Կարևոր է, որ մարդիկ ուղիղ ընտրեն իրանց ներկայացուցիչներին, սա երկուս։ Ինչ է նշանակում մենք չընտրենք պատգամավորներ, մեր չընտրած պատգամավորները ընտրեն վարչապետ, որը չեն ընտրում, բայց ինքը ավտոմատ, եթե ցուցակի առաջ համարն է, եթե կա մեծանցում, ինքը դառնում է վարչապետ։ Պատկերացնում եք նախարարները ինչքան հեռու են մեզանից արդեն։ Այսինքն պատգամավորը, որ ամենամոտը պիտի լիներ մարդուն կանգնած, այդքան հեռուացվել է։ Իրանից հեռուացվել է վարչապետը, վարչապետից հետո նախագահ, դե պատկերացրեք քաղաքացին որտեղ է։ Նույնը համայնքներում։ Նայեք հիմա Գյումրիում ինչ է կատարվում։ Քաղաքապետը կալանավորված է, քաղաքապետի պաշտոնակատար է, տեղակալն է, չգիտեմ ինչ վիճակ է։ Նայեք նույնը Վանաձորում է հիմա։ Ասենք դատական գործը 2 տարի ավարտված է, բայց ժամանակավոր պաշտոնակատար է։ Ընտրություն չեն նշանակում։ Պետք է 2 տարի առաջ ընտրություն լիներ։ Եվ այս ցանկը ես կարող եմ երկար շարունակել։ Բայց ես ինչ եմ ասում։ Ես ասում եմ հետևյալը, որ պետք է քաղաքացին սահմանադրության համաձայն ինչ է գրված։ Գրված է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ընտրությունների միջոցով։ Հիմա այդ ընտրությունների միջոցով, որ ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է, ձևավորում է իշխանություն, պետք է իրապես կարողանա ձևավորել, ճանաչի ում է ձևավորում։ Այսինքն, երբ որ լինի մեծամասնական ընտրակարգ, օրինակ, պատգամավորների պարագայում կամ ավագանիների պարագայում, չի կարող մի մարդ, որին իրանց հայաթում, իրանց բակում տնեցիկ, բարեկամները չեն նորմալ տեղը բերում, այդ ով ա, չի կարող այդ մարդը դառնա պատգամավոր։ Այսօր խորհրդարանի 80%-ը այդ ձևի մարդիկ են ձևավորել։ Որ գնում ես իրանց համայնք, ասում ես, «Էս ձեր պատգամավորը», ասում է, «Ես իմ այդ ով ա, ես չգիտենք էլ, չգիտեմ, ես իմ ով ա»։ Ասենք, քաղաքական տվյալ ուժի ղեկավարը դրել է ինչ որ համարում, այդ մարդը ընտրվել է։ Այդ մարդը այդ համայնքը, այնտեղից որտեղից որ եկել է, այդտեղ իրանից ոչ մի բան չի ներկայացնում։ Այդ համար ոչ մի բան իրանից չներկայացնող մարդը ոնց կարա գա մնացած մարդկանց վերաբերյալ որոշում ներկայացնի։ Ոնց։ Ասենք, պիտի մի բան ներկայացնի, չէ, իրանից, որ ինքը ինչ որ անցած ճանապարհ, ուղի փորձ ունենա, մի միտք ասի, մի ներդրում ունենա պետության կառավարման, ով է այդ մարդը։ Ես իմ ով է։ Ով է, ես իմ ով է, չգիտեն, գնացեք հետաքրքրվեք, տեսեք ով է։ Յուրաքանչյուրը հիմա այս տեսան թողնեք, դուրս եկեք համայնք, հարցրեք, ասեք, տեղյակ ով է ձեր պատգամավոր, ով է ձեզ ներկայացնում ընդհանրապես։ Ով։ Հիմա երկրում կա մեկ առաջնային մանդատ ունեցող մարմին, դա ազգային ժողովն է, որին մենք ուղիղ չենք ընտրում։ Ժամանակին ասում էր, որ համամասնական դառնա, կուսակցական համակարգը կկայանա, բան, ինչ որ պահերի բոլորս հավատացել ենք, բան, բայց Ջորջան փորձով, փորձը կիրառվել է, սա կիրառված փորձն է։ Չի աշխատում։ Չի աշխատում։ Մենք ունենք նիկտոների իշխանություն։ Ոչ մեկ է, ես իմ ովքեր են, չգիտեմ ովքեր են։ Որտեղից են եկել, ոնց են եկել, ոնց է ընտրվել մարդը դարձել, չգիտենք։ Էս է իրավիճակը եւ ես կարծում եմ, որ պետք է սահմանադրական փոփոխություններով այս խնդիրը կարգավորվի։ Հարցնում եք, ո՞րն է ձեր ծրագիրը։ Մեր ծրագիրը սա է. քաղաքացուն բերել, կանգնեցնել կենտրոնում, սահմանադրական համակարգի, իշխանության ձևավորման համակարգում քաղաքացին պետք է լինի կենտրոնում եւ քաղաքացին պետք է ուղղակի ընտրությունների միջոցով ձևավորի իշխանությունը եւ մասնակցի որոշումների կայացման գործընթացներում։ Տեղական ինքնակառավարման մարմնից մինչեւ ամենաբարձրագույն պետական օրենսդիր մարմինը, ազգային ժողովը, առաջնային մանդատ կրող մարմինը։ Հետևաբար, ես բոլորին առաջարկում եմ, ովքեր որ իմ հետ համաձայն են, ովքեր որ գտնում են, որ մենք այդպես էլ չենք ընտրում մեր պատգամավորներին, մեր նախագահին, մեր վարչապետին, մեր ավագանուն, մեր քաղաքապետերին, քվեարկել մեր օգտին, Լուսավոր Հայաստան կուսակցության, եւ մենք այս ռեֆորմը անելու ենք։ Այս ռեֆորմի համար երկար տարիներով մենք կռիվ ենք տվել, երկար փորձ ենք կուտակել։ Չնայած նրան, որ նաև ես սահմանադրական իրավունքի մասնագետ եմ, բայց այս ինչ ձեզ ասում եմ, բոլորը փորձարկվելով գնացել է։ Հիմա ունենք այդ փորձը ձևավորված եւ գիտենք այն ինչպես կարելի է կարգավորել, լուծել։ Ես ինչու եմ այս ձևով սա ներկայացնում, որովհետեւ կարող է բարդ հոդվածներ ասել սահմանադրությունից, բարդ նախադասություններ կազմել, որ ոչ մեկ չհասկանա, թե ինչի մասին եմ ես խոսում։ Ես հնարավորինս պարզ քաղաքացուն բացատրում եմ, թե ինչա տեղի ունեցել, ինքը ոնց է կտրվել իշխանությունից։ Ինքը ստեղ է իշխանությունը հասել է այնտեղ, չկա։ Իր հետ ոչ մի կապ չունի իշխանությունը, վերջ։ Չկան պատգամավորական գրասենյակներ մարզերում, որ գնաք ներկայանաք, ասեք, բարև ձեզ, մեր պատգամավորն ուր է, գործ ունենք, մի հատ հարց կա, այս հարցը կբարձրացնեք։ Օրինակ, հիմա ասենք, բազմաթիվ գործարարներ իրենց մեքենաներով կամ իրենց վարորդները, հա, կանգնած են Վրաստանում։ Չեն կարողանում դուրս գալ Վրաստանից, որովհետև վրացական իշխանությունները չեն թողնում։ Ով է զբաղվում, ես իմով չգիտեմ, ոչ մեկը։ Կա պատգամավոր, որ գնան դիմեն, չկան պատգամավորներ, որովհետև չեն ընտրվել պատգամավորները։ Կան կուսակցությունները, գնացեք դիմեք, գտեք այդ կուսակցությունները, գնացեք դիմեք։ Էս է իրավիճակը, դրա համար ես այս առաջարկությունը որոշեցի այսօր ներկայացնել քաղաքացիներին։ Խնդրում եմ հնարավորինս տարածել, մեկնաբանությունների դաշտում գրել նոր հարցեր, թե այս կարգավորման, թե այլ ծրագրերի, մեր անելիքների վերաբերյալ եւ հերթականությամբ մինչեւ ընտրություններ յուրաքանչյուր անգամ մի նոր գաղափարի մանրամասն ներկայացմամբ ես կամ մեր թիմից այլ մարդ հանդես կգանք։ Լավ մնացեք, շնորհակալ եմ, լավ կիրակի, Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։